Արմեն Ժողովի նիստում քննարկվել է քննիչների աշխատավարձը բարձրացնելու հարցը։ Գործադիրն առաջարկում է շուրջ 1000 քննիչի վճարել ամսական հավելում դրույքաչափի 92% չափով, որի համար բյուջեից հավելյալ 2.6 միլիարդ դրամ կպահանջվի։ Քննչական կոմիտեի նախագահի տեղակալ Արսեն Այվազյանի խոսքով քննիչները չափազանց ծանրաբեռնված են աշխատում, մինչ դատական վարույթների շուրջ 95% քննվում է քննչական կոմիտեում։ Այվազյանի խոսքով կառույցում պրոֆեսիոնալների արտահոսք է նկատվում։ Ներկայումս սկսնակ քննիչի աշխատավարձն ամենացածր գործակցով մոտ 300 000 դրամ է, հավելումներով կկազմի 570 000 դրամ։ Պատգամավոր Գևորգ Պապոյանն էլ ներկայացրել է քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Կառուցապատողը հասանելիություն չի ունենա բնակարանի գնորդի վճարած գումարի 75%-ին, քանի դեռ նորակառույցի ավարտական ակտը չկա, մանրամասնել է նախագծի հեղինակը։ Ըստ Պապոյանի, հնարավոր տնտեսական ցնցումների ժամանակ քաղաքացին այս օրենքով պաշտպանված կլինի, եթե մարդը բնակարան է գնել 8-րդ հարկում, սակայն շենքի այդ հարկը դեռ կառուցված չէ, կառուցապատողն իրավունք չունի գումարի 100%-ը օգտագործել։ 1 տրիլիոն 788 միլիարդ դրամ այս տարվա հունվար-մարտի Հայաստանի համախառը ներքին արդյունքն է, վիճակագրական կոմիտեի տվյալով, աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 12.1% է։ 2023-ի առաջին եռամսյակում Հայաստանում մեկ շնչի հաշվով ՀՆ-ն կազմել է 600.240 դրամ, իսկ նախորդող տարվա նույն ժամանակահատվածում 501.211 դրամ։ Ամենահետաքրքիր պահը ոչ թե աճն էր, այլ աճի կառուցվածքը, մենք ինչ ոլորտների վրա ենք շեշտադրումներ արել։ Եվ հատուկ ցանկանում եմ շեշտել երկու առանձնահատկություն։ Նախ, վերջին 1-1.5 տարվա ընթացքում այն ինչ որ ավանդական եղել է, դա կա, պահպանվել է, այսինքն հանրային սնունդ, շինարարություն, մանրածախ առևտուր եւ այլը, դա պահպանվել է, շատ լավ է, որ տենդենսը կա, բայց հատկապես ցանկանում եմ շեշտադրում կատարել, որ ես առաջին անգամ եմ նկատում, որ ունենք շեշտակի աճ գիտության եւ տեխնոլոգիաների գծով, դրանց մշակումների գծով աճ է նկատվում, եւ նաեւ տեղեկատվական տեխնոլոգիաների առումով այդ երկու ուղղությունների աճը իսկապես նշանակալից է, եւ կարծում եմ, որ դրա տենդենսը պետք է ամեն կերպ պահպանվի, քաղաքականությունը մշակվի այնպես, որ դրանք հանկարծ հետագայում նվազման միտում չցուցաբերեն։ ԵՔ նախագահ Ռուստամ Բադասյանը հայտնել է, որ կանխվել է տարածաշրջանում աննախադեպ քանակի ֆենտանիլ թմրամիջոցի մաքսանենգության դեպք։ Բադասյանը պարզաբանել է, որ ֆենտանիլի օգտագործումը չափազանց վտանգավոր է, քանի որ գերդոզավորումից հանգեցնող մահվան դեպքերի ցուցանիշը մյուս թմրամիջոցների համեմատ ամենաբարձրն է։ Ֆենտանիլի ազդեցության էֆեկտը հերոինից 50 անգամ, իսկ մորֆինից 100 անգամ ավելի ուժեղ է։ Շուրջ 7 հեկտար տարածք, որը հարևան երկրների Իրանի ու Հայաստանի էներգահամակարգերում կմեծացնի էլեկտրաէներգիայի փոխանակման հզորությունը։ Ավարտական փուլում է Իրան-Հայաստան էլեկտրահաղորդման 3-րդ բարձրավոլտ գծի եւ նորավան ենթակայանի կառուցումը։ Դեպի Իրան բարձրավոլտ էլեկտրահաղորդման 3-րդ գծի կառուցումը մեկնարկել է 2006-ից, սակայն մինչև 2018 թվականը կառուցվել է գծի միայն 1%-ը։ Վերջին տարիներին աշխատանքը մեծ թափով է առաջ գնացել 268 կիլոմետր երկարությամբ էլեկտրահաղորդման օդային գծի 710 մեքենայից բետոնա ծվել է 653 հիմք, մոնտաժվել 481-ը եւ շուրջ 70 կիլոմետր հաղորդալար։ Ծրագիրը ռազմավարական նշանակություն ունի, սա գազ էլեկտրաէներգիայի դիմաց գործարքի ծավալները նույնպես կմեծացնի 350 մեգավատը հասցնելով 1500-ի, որը կբերի նաեւ էլեկտրաէներգիայի սակագնի բեռի թեթևացման։ 1 խոհանարդ մետր գազը արտադրում է 4-8-ից 5 կիլովատ ժամ էլեկտրաէներգիա, որից 3-4-ը Պարսկաստանին է, մնացածը Հայաստանին։ Սրանով կբարձրանա Հայաստանի էներգահամակարգի հարավային եւ կենտրոնական հատվածների կապի հուսալիությունը, նաեւ կունենանք էներգետիկ անվտանգության ապահովման նոր մակարդակ։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում է շուրջ 168 միլիոն եվրո, 85%-ը Իրանի արտահանման զարգացման բանկի վարկային միջոցներն են, մնացածը Sunair International FZE ընկերության փոխառությունն է, որը ծրագրի գլխավոր կապալառուն է։ Մեկեցրած ապակիների արգելքի թարմացումը բարկացրել է վարորդներին։ Չտուգանվելու համար մինչև հունիսի 1-ը վարորդները պետք է պոկեն կողային ապակիների թաղանթները։ 21.4 լուսաթափանցելություն։ Այսինքն պետք է հանի։ Այո, բնականաբար։ Խախտման դեպքում տուգանքը 25,000 դրամ է, որպեսզի վարորդները նախապես պարզեն քանի տոկոս է իրենց թաղանթների լուսաթափանցելությունը, մինչև հունիսի 1-ը պարակները ստուգաչափում են անում։ Իսկ տեղում փոկելու ոչ, դուք արդեն տրանսպորտային միջոցը շահագործում եք, բիլետրելի սահմանից բարձր, երևի թե 50%-ից ավելի։
Լոնդոնի եւ Նյու Յորքի բորսաներում էլեկտրոնային առևտրի ընթացքում նավթի համաշխարհային գներն աճել են։ Լոնդոնի բորսայում Brent ապրանքանշի հուլիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.8% եւ կազմել բարելի դիմաց $76.63։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի հուլիսի մատակարարումների ֆյուչերսային գործարքներն աճել են 0.9% եւ կազմել բարելի դիմաց $72.73։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ մայիսի 23-ի տվյալով ամերիկյան դոլարը միջին արժեցել է 386 դրամ 25 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 416 դրամ 22 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 82 լումա։